Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի այս պիտակպատը նախկինում եղել է Արցախյան ազատամարտի հերոս Դավիթ Սարապյանի նվիրված անկյունը։ Դպրոցը, որտեղ էլ և սովորել է Դավիթը, այժմ ունի ազատամարտիկի հիշատակի վայր, բայց ավելի աննկատ տեղում։ Դու Դավիթ Սարապյանի ճանաչում ես։ Ոչ, չեմ ճանաչում։ Ոչ։ Ոչ։ Ինչ ես լսել երբեք։ Ոչ։ Ինքը զինվոր է եղել, ինքը իր մորական գյուղը գրավել է թուրքերը, հետո նա գնացել է ազատագրելը, հետո նամակ է ուղարկել իր մորը, որ իր պապիկի գյուղը ազատագրված է, իսկ հետո նա գնացել է իր հորական գյուղը ազատագրել, չի կարողացել։ Դևը, ինչպես նրան անվանում էին ընկերները, առաջին իսկ օրերից մասնակցել է Արցախյան ազատամարտին։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին նա զոհվել է Շահումյանի շրջանի Թոդան գյուղի համար մղվող պայքարում։ Կյանքի երջանիկ տարիներն անցկացրել է այս շենքում։ Այդ տուն այցելում են շատ հայտնի մարդիկ, քաղաքի, հանրապետության նկարիչներ, ճարտարապետներ, գիտնականներ, Լեոնիդ Ազգալդյաններ շատ հաճախակի այցելում այստեղ։ Բայց այդ բնակարանն այլևս չկա։ Դևի մահից հետո նրա մայրը, Էմմա Պավլովնան, այն կտակել էր Դավիթի 6 ինակից ընկերներին։ Հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ դա ճակատագրական սխալ էր։ Էմմա Պավլովնան, երբ որ մահացավ, ուղղակի մի ամսվա ընթացքում տունը վաճառվեց և բացի դրանից, որ վաճառվեց, տան մեջի այդ ամեն սրբազան մասունքները, որոնք պատկանում են այդ ընտանիքին, որոնք կարող են գոնե դրանք մնային և հիշատակը լինեին, բայց բոլորը, այդպես ասեց, ագահությունը կույրացրեց նրանց, բոլորը նրանք իրար մեջ արեցին, վերցրեցին, իսկ ինչ որ իրանց պետք էր, ուղղակի վերացրեցին։ Դավիթ Սարապյանը փետրվարի 4-ին կդառնար 52 տարեկան։